Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. Մի քանի դրվագ, թիվ 2 ամբաստանյալ Սերժի պատվից եւ խղճից. 1994 թվականին, երբ անմեղսունակ Դավիթ Շախնազարյանը ոչ բարով նշանակվեց ազգային անվտանգության ծառայության պետ, ազգային անվտանգության ծառայության կառույցը դարձավ չարխանոց. 11 ամիս հետո ազգային անվտանգության ծառայության նոր պետը նշանակվում Հայաստանում սադրանքների եւ դավադրությունների անուղակի եւ ուղակի մասնակից Սերժը, իսկ 1 տարի հետո այն ժամանակվա նախագահի թեթև ձեռքով նա դառնում է ԱԱՑ եւ ՆԳ-ի սուպերնախարար։ Այդպիսով սկիզբ է դրվում մաֆիայի կլանի հիմնադրումը։ Ընտանիքին ոչ դեն կարգում 4-րդ դասի Սատանա Սերժին, որից հետո սուպերնախարարությունը սկսում է ծառայել միայն մաֆիայի կլանի կնքահայր Սերժին։ Մենաշնորվում է երկաթի արտահանումը, ապամոնտաժվում են տրամվայի գծերը, մենաշնորվում է նավթամթերքների ներմուծման շուկան ամբողջությամբ եւ մանրածախի շուկայի 70%-ը, իսկ տարիներ հետո սեփականաշնորվում է նաեւ հայկական ավիաուղիները։ ԱԱՑ եւ ՆԳ նախարարությունը վերջնականապես կոռուպացվում է։ Մաֆիայի կլանի բյուջեն հասնում է մոտ 1 միլիարդ դոլարի։ Այսպիսով, մաֆիայի կլանին հարկավոր էր բացարձակ իշխանություն։ 1998 թվականին Սերժն ու Քոչը նենգ դավադրությամբ կարողացան բռնազավթել իշխանությունը։ Սերժի կողմից կոռուպացված ԱԱՑ-ի ամենաթողության պատճառով տեղի է ունենում աշխարհում չլսված հոկտեմբերի 27-ի ոչրագործությունը։ ԱԱՑ-ն էլ ավելի է կոռուպացվում, երբ տնօրենը նշանակվում հանգուցյալ Գոր Հակոբյանը, ով նույնիսկ ԱԱՑ-ի մարզերի կառույցներից էր ամեն ամիս 20,000 դոլար փայ վերցնում։ Սա է Սերժի խիղճն ու պատիվը։ Համոզված եմ, երկրի անվտանգությունը պահպանող այս կարևոր եւ հատուկ պետական նշանակության կառույցը այլևս կծառայի հանուն ժողովրդի եւ պետության անվտանգությանը։ Ազգային անվտանգության ծառայությունում ազնիվ հայրենասեր, նվիրված ու պրոֆեսիոնալ սպաները շատ են, ովքեր կարող են ծառայել հանուն հայրենիքի ապագայի։ Մենք, ժողովուրդն է Տերը, մեր երկրի։ Քոչարյանը շարքային ստախոս է, նրան թվում է, թե բոլորս ամնեզիայով ենք տարապում, Շահեն Պետրոսյան։ Ազգային ավիափոխադրող կործանողը խոսում է ազգային փոխադրող ունենալու անհրաժեշտության մասին, բայց երկնքի տակ դեկլարատիվ փաստաթղթի ստեղծման 400,000 ԱՄՆ դոլարի մսխման հեղինակը խոսում է դրա վնասի մասին։ Ավիատոմս վաճառողին ավիացիայի ղեկավար նշանակելու վնասակարության մասին խոսացողը Բաքվից անհայտ անձնավորության դնում է ավիափոխադրումների գլխին։ Ռոբերտ Քոչարյանը շարքային ստախոս է, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց քաղավիացիայի կոմիտեի նախնի ղեկավար Շահեն Պետրոսյանը, անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի վերջին հայտարարությանը։ Իսկ Քոչարյանը օրերս ապարանում ընտրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարել էր, որ Հայաստանը պետք է ազգային ավիափոխադրող ունենա։ Պատերազմի ժամանակ բոլորը հասկացան, որ դա մեծ խնդիր է։ Իմ նախագահության ժամանակ ազգային փոխադրողն իրականացնում էր չվերթներ միայն Եվրոպայում 7 ուղություններով, ասել է Քոչարյանը, հավելելով, որ անհրաժեշտ է ինչ-որ հայրենական ավիաընկերության օգնել, ոտքի կանգնել որպես ազգային փոխադրող։ 3 տարում կործանեցին եղածը, իմ ունեցած տեղեկություններով կառավարումն ընդհանրապես փլուզեցինք։ Մտածում են, եթե մարդը տոմս է վաճառել, կարելի է նշանակել քաղ ավիացիայի վարչության պետ։ Դա նշանակում է, որ նրանք ընդհանրապես չեն հասկանում, ինչ է կառավարումը, նշեց նախկին նախագահը, հիշեցնելով, որ իր նախագահության վերջին տարիներին ուղևորահոսքը գերազանցել է 1 միլիոնը։ Շահեն Պետրոսյանը պատմեց, որ երբ Քոչարյանը վարչապետ էր, իրեն հրավիրել էր իր աշխատասենյակ եւ պահանջել է, որպեսի ինքը Արաքս ավիաընկերության 50%-ը տա իրեն։ 1997 թվականն էր, Քոչարյանը ինձ կանչեց իր կաբինետ եւ պահանջեց, որ ես Արաքս ավիաընկերության 50%-ը տամ իրեն։ Ես իրեն պատասխանեցի, վարչապետ մարդ ես, կարող ես մտնել պետ ռեգիստր եւ նայել, թե ովքեր են Արաքսի հիմնադիրները, տնօրենը ով է, տեղակալները ովքեր են։ Ես ընդհանրապես քաղ ավիացիայի վարչության պետն եմ։ Ճիշտ է, ես աջակցել եմ Արաքս ավիաընկերությունը, ոտքի կանգնի, աջակցել եմ այնպես, ինչպես մնացած մասնավոր ավիաընկերությունների դեպքում։ Այո, մենք 3000 ավիաընկերություն ունենք, սկսած հայկական ավիաուղիներից, մեր բարեփոխումների ծրագրում էր, որ մենք պետք է ներքին եւ արտաքին մրցակցություն ունենանք, որ մոնոպոլիաներ չլինեն շուկայում, եւ մենք դա իրականացրել ենք, աջակցել ենք մասնավոր ընկերությունների ոտքի կանգնելուն, այդ թվում Արաքս ավիաընկերությանը։ Իսկ Քոչարյանը հրավիրել էր իր կաբինետ եւ ասում էր, որ Արաքսի 50%-ը պետք է տամ իրեն։ Այդ խելքով էլ իրենք վարչապետ էին աշխատում, 50-50 ամեն ինչի մեջ փայ մտնելով էին աշխատում։ Այդպես եղավ Արմենթելի Արմենիա հյուրանոցի հանքարդյունաբերության դեպքում։ Քոչարյանը կամած-կամած ամեն ինչ քանդեց երկրում, հիմա հանկարծ ասում է, որ պետք է վերականգնել, ասաց Պետրոսյանը, հավելելով, որ Քոչարյանին մերժելուց հետո արդեն 1998 թվականի փետրվարին դեռ նախագահ չդարձած կառավարության որոշմամբ Արաքս ավիաընկերությունը վերացրեց։ Երբ ես Քոչարյանին մերժեցի, իսկ մերժեցի, քանի որ այդ ավիաընկերությունը իմ սեփականությունը չէր, նա 98 թվականին ուղղակի ոչնչացրեց այս ավիաընկերությունը կառավարության մեկ որոշմամբ։ Նա քինախնդիր մարդ է, ուզում էր ասել, չեք տալիս ինձ Արաքսի 50%-ը, ուրեմն ես ձեզ կոչնչացնեմ։ Եվ այդպես էլ արեց, ապօրինի ձևով կառավարության որոշմամբ մասնավոր ընկերությունը ոչնչացրեց
ընդհանրացրեց. Այդ որոշումը հիմա կա, փաստ է։ Այսինքն նա վերացրեց Արաքս ավիաընկերությունը, իսկ հայկական ավիաուղիները հասցրեց սննկացման շեմին։ Այն դեպքում, երբ ես 1996 թվականին դուրս եկա հայկական ավիաուղիներից 10 միլիոն դոլար պետական գումար էի թողել, որ մաքրուշահույթ էր եւ դրանով պետք է Boeing ձեռք բերենք։ Իսկ Քոչարյանը 10 միլիոն դոլարը մսխեց, առհասարակ թաթդրեց օթանավակայանի առհասարակ ավիացիայի վրա, քանի որ ամենամեծ ֆինանսական հոսքերն այնտեղ էին այդ ժամանակ, ընդգծեց Պետրոսյանը։ Մեր զրուցակիցը համաձայն է նաև քաղավիացիայի ոլորտում վարվող քաղաքականության վերաբերյալ նոր կառավարության հասցեին հնչող քննադատության հետ, ոչ կոմպետենտ մարդկանց ղեկավար նշանակելու հարցում, սակայն Պետրոսյանի խոսքով այս հարցում էլ Քոչարյանը խոսելու տեղ չունի, քանի որ հենց նա էր Բաքվի Կլյունչիկին բերել նկատի ունի Արմենիա ավիաընկերության սեփականատեր Միխայել Բաղդասարովին ու Արմենիային ստեղծել հայկական ավիաուղիների ամբողջ ֆինանսական կապիտալի վրա։ Քոչարյանին թվում է, թե բոլորս ամնեզիայով ենք տարապում կամ չկանք, գոյություն չունենք, պատմությունը փաստաթղթերով է ստեղծվում, ոչ թե սրան նրա պատմելով, եզրափակեց Պետրոսյանը։ Ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետևյալն է, որ Հայաստանով ապագակա Апагака! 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 Ողջունում ենք բոլորիդ, սիրելի եկեղեցիներ։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք ձեզ, որ հպարտանում ենք ձեզ նոր, որ խոնարհում ենք ձեր առաջ եւ ներողություն խնդրելով այս բոլոր սխալների եւ բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, երթի մասնակիցներ, մոտիկ եկեք, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ բերել ենք, հետեւյալն է, որ Հայաստանում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա։ Սիրելի մեղրացիներ, ողջունում ենք բոլորին, սիրում ենք բոլորին, հպարտանում ենք բոլորով եւ խոնարհվում ենք բոլորին։ Մենք եկել ենք ձեզ մեր հարգանքների հավաստիքը, մեր խոնարհումը, մեր հավատարմությունը արտահայտելու, ասելու, որ սիրում ենք ձեզ, հպարտանում ենք ձեզ նոր եւ խոնարհվում ենք ձեր առաջ, ներողություն խնդրելու մեր բոլոր սխալների եւ բացթողումների համար, բայց ամենակարևոր ուղերձը, որ այսօր ձեզ վերել ենք, հետևյալն է, որ մեղրիում ապագա կա, ապագա կա, ապագա կա, ապագա կա, ողջունում ենք ծափերով, ողջունենք պատշգամբներից։